Բարև սիրելի հերոստատող բարեկամներ, մեծ ուրախությամբ անգամ եւս կողջունեմ ձեզ AMGA հերոստանգերության հիմնական հաղորդաշարով եւ այսօր ամբողջ Ամերիկայի մեջ, ամբողջ արևմտյան աշխարհի մեջ կտոնվի Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը եւ նաեւ այս տոնական մթնոլորտի մեջ է մեր այսօրվա ծրագիրը սիրելիներ Նախքան մեր ծրագիրը սկսելը ես ինչպես խոստացած էի ցեզի որ պիտի մտնեմ հայկական տարբեր խանութներ, տարբեր հաստատություններ եւ առանց ովևէ մեկ ներքին հաշիվներու եւ այլն եւ տեսնել որ քաչալերանքի պետք ունին եւ պիտի քաչալերեմ ավասիկ այստեղ դուք կտեսնեք Asteria ռեստորան Ուրեմն դերն ու դիրականն Asteria ռեստորանին ինքը Միքայելն է երիտասարդ զույգեր են որոնք կգտնվին 1121 North Pacific փողոցի եւ Palm փողոցի անկյուններուն այնտեղ շատ համեղ ճաշեր կան հայու քիմքին հաջելի ճաշեր ունիմ կպատրաստեն եւ եթե հանկարծ վերջին վարդյան տունի մեջ ուտելիք բավական չկա եւ եթե հյուրեր կկանչեն դուք կարող եք շատ կարճ ժամանակվա մեջ կպատրաստեն ցեզի ուրեմն Asteria ռեստորան որ կգտնվի դարձյալս եմ 1121 North Pacific Avenue Glendale California զանգահարեցեք այնտեղ Asteria-ն եթե գուզեք թիվնալս եմ 818 937 9225 818 937 9225 տվին եւ Միքայելին ասեք որ Ստեփանը AMGA-ից ինքն է առաջարկել եւ ցես անպայման հատուկ նաեւ նվերներ կտա մանավանդ այս տոնական օրերուն Asteria ռեստորան հայ ժողովրդի կամ հայու քիմքին հարմար ճաշեր Շատ բարի այսօր ուրեմն սիրելիներ դեկտեմբերի 26-ը հայ արաքելական եկեղեցին գտոնակատարե Սուրբ Ստեփանոս վաղը երեքշաբթի Սուրբ Պետրոս եւ Պողոս ովքեր որոնք Պետրոս եւ Պողոս անունով բարեկամներ ունեն կարող են վաղը զարմացնեն եւ շնորհավորեն ասեն անունովդ ապրիս այսօր Սուրբ Ստեփանոս Ով է Սուրբ Ստեփանոս եւ ինչու այսօր կկատարվի Սիրելիներ Սուրբ Ստեփանոս ինքը կորցարակելոց քրքին մեջ որ 4 ավետարաններն ամիջապես հետո է եւ գվերակրվի Ղուգաս ավետարանիչին որ ինքը կրածը լա կորցարակելոցը Հիսուսի ցանկը գպատմե Եվ մինչև համբարձում ու համբարձում են հետո, թե առաջին քրիստոնյաները ինչպես եւ ինչ արեցին Երուսաղեմ մի մեջ եւ նաեւ մինչև գերտա Պողոս Արաքյալի ճամփորդությունը, Պետրոս Արաքյալի ճամփորդությունը, Ղուգաս ինքը ներկա գտնվի առաջ Պետրոսին, ապա Պողոսին եւ նաեւ հակառակը ու կպատմեն թե ինչ եւ ինչեր կպատմեն Նախաքրիստոնեական շրջանին, երբ քրիստոնյաները միասին կապրեին եւ միասին կաղոթեին, իրենք կարծեին, որ Քրիստոս պիտի շուտով ետ վերադառնա, բայց եւ այնպես առաքյալները սպաղած էին քարոզչական աշխատանքներով եւ կամ սուրբ գիրքը գրելով եւ այլն։ Սպաղած լալով առօրյա կյանքով չէին իրենց օրինակի համար ով պիտի ուտելիք կներ ով պիտի մաքրություն ուներ ինչպես պիտի ապրեին այս բոլոր քրիստոնյաները որոնք միասնապար իրարու հետ կապրեին Ահավասիկ սիրելիներ ցեզի կորց արաքելոցի մեջ գսե հավասիկ նկարը կտեսնեք 7 երիտասարդներ հավաքեցին արաքյալները իրենց ցերնատրեցին Եվ այդ ցերնատրության այս երիտասարդները ուտելիքով իրենց գենցաղով գսպաղեին։ Եվ ամենանշանավորը եղել է
Սուրբ Ստեփանոս կամ Սուրբ Ստեփան նախասարգավակը, որ ինքը իր կյանքը նվիրել է քրիստոնեության առաջին ժողովրդին, դալով իրենց տարբեր ծրագիրներ։ Ուրեմն մենք որտեղ կորձ արաքելոց ենք, գիտենք, որ ինքը ուսյալ էր, կխոսեր արամերեն, կխոսեր հեբրայերեն եւ նաեւ կխոսեր հունարեն։ Ու այս պատճառով նաեւ երբ որ վկայություն կսկսի տալ Քրիստոսի եւ գսե գբախարագե հрьяաներուն ասելով, որ դուք ամոթ ցեզի Քրիստոսը Հիսուս կոչված նազովրեցին, ինքը այդ խոստացյալ Քրիստոսն է, որ 5 գդագարանի մեջ բոլոր այդ մարգարեները հիշած են իր մասին եւ կգանչվի դաջար ու դաջարի մեջ վկայություն կտա եւ ոչ մեկը այդ բոլոր բացատրություններու մեջ չեն կարող իրեն պատասխան տալ եւ բոլորը կչղայնանան մանավանդ հրյա այդ մեծամեծ այսպես ասած վարդապետները եւ գսեն քանի որ թուն մեր հավատքին թեմ գխոսիս քո պատիժը պիտի քեզ կարգոծել եւ զինք կգառնեն ու Երուսաղեմ քաղաքեն դուրս կդանին եւ այդտեղ ուրեմն կքարգոծեն զինքը ինքը այնտեղ կսե մեղքի համար էր այս ինձ սպանողներուն, որովհետև գսե ես անարժան ծառան եմ Քրիստոսի։ Եվ այդպեսով Ստեփանոս նախավկա կոչվի, առաջին վկան է, առաջին մարտիրոսն է, որ Քրիստոսի համար կմեռնի։ Եվ երբ որ կորձ արաքելոցի մեջ կկարտանք, գսե նայեցավ վերև եւ երկինքը բացվեցավ ու այնտեղ գսե ասեցին որ ցայմ եկա որ ինքը ընդրված էր որովայնե եւ այդպես շատ քեղեցիկ շարական կա որ պատարակի ժամանակ եւ Ջաշուա վետարանեն առաջ կգերկեցվի որ գսվի քրափարով որովայնե ընդրյալ Սուրբ Ստեփանոս որովայնե ընդրյալ Սուրբ Ստեփանոս դու նախ առաջին օրվնե երբ որ դու արդեն մորդ որովայնի մեջ էիր դու ընդրվեցար լինելու Հիսուս Քրիստոսի առաջին մարտիրոսը, առաջին անձը։ Իհարկե, իր մե հետո շատեր մահացան, շատեր մարտիրոսվեցան վասն Քրիստոսի, բայց ինքը առաջին մարտիրոսն է եւ դրա համար էլ Սուրբ Ստեփանոսը հայերուս մոտ շատ սիրված է եւ դեկտեմբեր 26-ին ամենամոդիկ կիրագին, որ երեկ էր, սարգավակների տոնն էր եւ այդ օրը տարի մեկ անգամ սարգավակները իրավունք ունին իրենց գլխուն գրելու սաղավարտ եւ այդպեսով նաեւ կփուրվարեն խորանը եւ ժողովուրդը։ Այս արիթով գուզեմ շնորհավորել բոլոր Ստեփանները եւ մաղթել իրենց առողջություն, հաջողություն, ինչպես նաեւ իմ բոլոր բարեշնոր սարգավակ եղբայրները լա Ամերիկա, լա Սպիրոս աշխարհի, լա հայրենիք, լա Արցախ։ Artsakh, որ գսեմ սիրելիներ, ես կուզեմ նաև այս հաղորդումը անգլերենով ասել, որովհետև գուզեմ, որ անգլիախոսներ նաև հասկանան, թե ինչի մասին է իմ խոսքս։ Ահավասիկ այսօր ավելի քան 15 օրեր շարունակ մեր թշնամին ազերին, որ մեր թարավոր թշնամին կրնամ ասել, ինքը իմ ասելով Ադրբեջան հասկացողությունը միայն 1918-ն է, բայց իրենք կգոչվեին որպես թաթարներ, արևելյան թաթարներ, թուրքմեններ, թուրքեր, մեր խոսքով
մեր թշնամին, որ 2 տարի առաջ սեպտեմբեր 27-ին 2029 սկսած այդ թժոխային պատերազմը, որ տևեց 44 օր, որ փորագրվեցավ մեր հայոց պատմության մեջ որպես ամենադխուր էջերը մեկը եղերն են հետո կրնամս էլ ասի երկրորդ եղերն էր մեզի եւ հիմա այս հղբացած ազերին երևակայեցեք ինքը գուզե ամեն ցևով օգտագործել ժամանակը, օգտագործել քաղաքական իրավիճակը, երբ ամբողջ աշխարհի բեմը սպառված էր Ռուսաստանով, Ուկրաինայով, ամբողջ Եվրոպան, Ամերիկան փողեր գուղարկե, փողեր գտապե, որբեսի Ուկրաինան ինքնապաշտպանը լա, բայց պետք է ասեմ սրդի ցավով, որ ոչ մեկը չի մտածեր, թե Հայաստանի մեջ եւ կամ Արցախի մեջ 120, 130, 140 հազար հայեր իրենց կյանքը վնասված է։ Ինչպես գիտենք, ուրեմն նոյեմբեր 9-ին հետո երբ երակոմ այդ հաշտությունը ստորագրվեցավ, հանձնվեցավ 7 այդ մասերը Ադրբեջանին, այսօր Ղարաբաղի ճակատագիրը օդին մեջն է, դժբախտաբար, եւ անիրավ Բաքուի ղեկավարությունը գուզե արիթից օգտագործել եւ ունենալ Սյունիքը, եւ ունենալ Երևանը, եւ ունենալ ամեն ինչը, այսինքն Հայաստանը մի կտոր թողնելու։ Այսինքն մի խոսքով այսօր թշնամին իր 30 տարվա մաղձը կտապե մեր վրա եւ գուզե անպայման մեզ ծնգի փերել։ Այստեղ անգլերեն գուզեմ կարդալ, որովհետև այսօր շատ նեղվեցա, երբ որ երևակայեցեք այսօր այստեղ որ կկարդամ լուրերը, այսինքն Բաքուի մեջ արդեն 3 շաբթի է եւ դեկտեմբեր 27-ի լուրերն են։ Երևակայեցեք կկարդամ եւ գուզեմ անպայման անգլերենով ասել, որբեսի մեր այս շրջաբադի մեջ եղող ամերիկացիները վերջապես հասկանան, որ Թրամը չէ միայն ամեն ինչը, այլ Թրամեն ավելի կա բարձր քեղեցիկը լավը մաքուրը։ So dear viewers, you're watching AMGA Himnakar show. Himnakar is translated to cornerstone because we strongly believe that the healthy family is the cornerstone of the healthy society. On behalf of the AMGA program channel, we're congratulating all of you and wishing you a Merry Christmas. And today is December 26th. Today is the St. Stephen. And to all of you whose name is Stephen, and we wish you the best. The most important thing that it bothered me today in the afternoon when I was reading the Tuesday, December 27, 2022, the Azeri time, imagine this. People, teachers, are teaching the elementary school, the middle school, and the high school of Azerbaijan. This is the motto. I'm reading it. This is what I am reading from the Azeri newspaper. It says, service to the motherland, loyalty to the people, hatred, hatred, hatred to the enemy.
And believe it or not, my dear friends, since I know a little bit history, I looked and I saw the same wordings that in Germany, the fascist ideology stands for service for motherland, loyalty to your people, and hatred, hatred, hatred to the enemy. Yes, my dear brothers and sisters, the fascist ideology being taught today to the school children in Azerbaijan today. And the whole newspaper article written by Laman Ismailova, this is what I could summarize. And I'm reading it to you. And please show the people the pictures that this is here the in a Baku school. They brought Mr. Aliyev and his wife going to the schools and teaching. And this is what they are saying. After a long break, schools have finally reopened in Azerbaijan, and the first lesson in all classes of the country will be devoted to the topic Karabakh is Azerbaijan. Meanwhile, the Education Ministry has introduced a new school subject, and Azerbaijan's victory in the 2020 Nagorno-Karabakh war. The new subject will taught from 2021 to 2022 academic year in all secondary schools. It will be taught once a week for all 9th graders in Azerbaijan language, regardless of educational languages. The full-time offline education was restored in schools for students of the first 4th graders on September the 26th and all the way to the 29th. But starting, the President Ilham Aliyev described the national values and patriotic spirit as the basis for education of the Azerbaijani youth. So this is what I'm quoting by him. Azerbaijani values, our national values, are the main principle for us, and the young generation must be educated in the spirit, in the national spirit, in the spirit of patriotism, the head of the state said. The clashes between Armenia and Azerbaijan resumed after Armenian launches large-scale attacks on Azerbaijan forces on civilians on December 27. See, this is the extortion of the history. Imagine on September 27, 2020, we Armenians, we were sleeping in the morning. We were not after the Azerbaijani soldiers. The Azerbaijani soldiers attacked our civilian. But see, so easily they just turn and they can destroy the history. The 44 days of war ended with the Russian broke peace deal with signed on November the 10th by Azerbaijani, Russians, and Armenians. So the peace agreement ended, this is the quote by Mr. Aliyev, Ilham Aliyev. The peace agreement ended the 30 years conflict between Baku, Yerevan, over Azerbaijani's Karabakh region that, along with 7 adjacent districts, came under the occupation of Armenia armed forces in the war in the early 1990, actually 1994 to 1996. So earlier, kindergartens, schools, and universities were shut down in Azerbaijan amid the coronavirus pandemic. But since we started, so therefore the TV lessons covered all classes and short explanation
of the lesson topic assigned that Azerbaijan is part, excuse me, Karabakh is part of the Azerbaijan. Furthermore, the Education Ministry partially resumed lessons in educational instructions in Baku, Sumgait, Ganja, Shaki, and in the Upshur Peninsula. In the new academic year, 1,589,829 people are expected to study this extorted, this falsified information. And we, as Armenians, yes, we lost the war in 2020, which started September 27 and ended in November 9th. It was started by Azerbaijanis and was helped by Turks, their uncle Erdogan, the help for Israel, which Israel is helping Azerbaijan. Can you imagine that a nation who had the Holocaust is helping a nation who started the genocide of Armenians? I don't understand that. I don't understand that. Please help me understand, how can Israel help the Turks to destroy Armenians? The Turks who started the first genocide of the 20th century. I don't understand that. Please, can someone help me understand that? So, I can see that I am the end of today's show. I didn't want to bring this to you, but sadly, as we speak now, 120,000 Armenians in Artsakh, which is also called Nagorno-Karabakh. This is a name started by the Stalin. You know what hurts me personally and hurts many Armenians? Stalin was condemned by the Western as a dictator, as a bad person, as this and that, and whatever he did, they was condemned by the Western world. Why in the world is not condemned when in 1923 Stalin, the dictator, took a land which it was belonged to Armenians and gave as a oblast, as a free oblast to Azeris, and Azerbaijan Republic was started 1918. Before that, there was no Azerbaijan. If you check and see the earliest map in the humanity, and you're going to see that if you go to London Museum of History, you're going to see a clay, and in this clay you're going to see the world map. In the world map is the Assyrian, Nineveh, the Babylonians, the Greeks, the Fars, the Persian, and the Armenians. Armenians. There is no Turks, which now they are our allies, NATO, Mr. Erdogan. We, with our tax money, we send money to Turks to destroy poor people. Greek, Armenians, and here you see 70,000 people are gathered together
are saying no more. No more. So, I am going to tell you guys, Merry Christmas and Happy Holidays, Happy New Year to all my family and friends. Wishing joy, peace, and love to all now and always. And to all my viewers that they are watching all these years, the AMGA Himnakar show. Today marks more than 15 days that Azerbaijan has held Artsakh under blockade without access of food, goods, and even medical supplies. I urge you all to take action and spread awareness on social media and beyond to keep the international pressure on Azerbaijan to cease this blockage. Consider saying a prayer for 140,000 Armenians of Artsakh tonight with your families. Thank you, and may God bless us all, and may God bless Artsakh, and may God bless the United States of America. My dear friends, I am not here to ask you, but to tell you that if Azerbaijan has oil and gas, and he is using his oil and gas to suppress us Armenians in Artsakh, which is called also Karabakh, and Armenia, and Mr. Aliyev, I have one thing to tell you. One of our poets, Hovannes Shiraz, said, people came and people went by, but we are still here, like our mountain Ararat. And you, Mr. Aliyev, you're here now, and I'm sure you're gonna go away. But we are still gonna be here because we belong to our land, to our history, to our... Therefore, my dear friends, thank you for today's show. Շնորհակալ եմ ձեզի սիրելի հեռուստադիտող բարեկամներ, եւ ինչպես որ Հովհաննես Շիրազն ասում էր, որ մենք մեր լերների պես կանք ունեինք, դուք եկաք հողմերի պես եկաք ու անցաք։ Պարոն Ալիև, դու էլ արի եւ անցիր, գնա եւ գիտեմ որ հայերեն կհասկանաս, որովհետեւ քո արփանյակները հայերեն գխոսին բարձրապես քեզի որպեսի լուրեր հասցնեն։ Եվ ուզում եմ, որ իմ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Լոս Անջելես գավառի Գլենդել քաղաքից ցեզի ասեմ, բարոն Ալիև, ցեզ չի մնալու։ Մենք գիտենք, մեզ որ ոչ մեկի չեն կերատասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում։ Եվ ինչու պիտի չհբարտանանք։ Կանք, պիտի լինենք ու թե շատանանք։ Պարոն Ալիև, մեզանից վախեցիր, որովհետև մենք մեր արմատները Արարատ լերան ստորոդից սկսում է ու բարձրանում է մինչև հազարավոր տարիներ։ Դուք փոշի եք, դուք ոչինչ եք, դուք այսօր կաք ձեր գազով, ձեր նավթով, բայց պատմությունը ցես պիտի փնաչնչե, իսկ մենք պիտի մնանք մեր հողի վրա հարազատ։ Պարոն Ալիև, դա ես խոստանում եմ ձեզի։ Սիրելիներ, ցտեսություն, մինչև մյուս շաբաթ,
թող ձեզ բոլորիդ լինի բարի աշխատանք, բարի կյանք եւ մեր մայր հայրենիքին պայծառ երկինք եւ կանաչ ճանապարհ։ Ցտեսություն։